Հայաստանի Հանրապետության կառավարության ծրագրի 2021-2026 թվականների 2023 թվականի կատարման ընթացքի եւ արդյունքների մասին զեկույց։ Այսօրվա զեկույցով, այսօրվա մեր նիստին մասնակցելու են Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը, Ազգային ժողովրդական ծառայության տնօրեն Արմեն Աբազյանը եւ Ներքին գործերի նախարար Վահե Ղազարյանը։ Ասեմ ձեզ, որ հիմա օրակարգ եթե հաստատենք, սկսենք աշխատանքը եւ առաջինը զեկույցով հանդես գա Պաշտպանության նախարար պարոն Սուրեն Պապիկյանը, ովքեր են կողմ այսօրվա օրակարգի հաստատմանը, խնդրում ենք քվեարկել։ Եսակակ հերթով կասնենք, ովքեր են կողմ, դեմ, ձեռնպա չկա։ Ասեմ, որ մեր երկու գործընկերները գտնվում են հայ-ֆրանսիական բարեկամական խմբի շրջանակներում հանդիպան, Արմեն Խաչատրյանը եւ Աննա Գրիգորյանը։ Տիգրան Աբրեմյանին, ինչպես միշտ, տեղեկություն չունենք այս պահին որտեղ է գտնվում, արդեն տարի ու կես է։ Տիգին Յարմալյան, որևէ տեղեկություն ունեք դուք? Բոլորը տեղեկացված են, շատ լավ։ Աշխատակազմի հետ կապված, ուրեմն կա բաց մաս ակնհայտ, որ կներկայացնեն մեր գործընկերները, եւ եթե կգտնեն, որ կա տեղեկատվություն, որի փակ լինելը կլինի անհրաժեշտ, կարծում եմ, որ մենք քվեարկենք նաև փակ մասի համար, եւ եթե այս աշխատակարգը ընդունելի է, ուզում եք միանգամից քվեարկենք, որ փակ եւ բաց մասով ենք աշխատելու։ Հարգել գործընկեր, եթե կողմ եք, քվեարկենք, ովքեր են կողմ, փակ եւ բաց մասերը ըստ անհրաժեշտության խնդիրը ներկայացնողի կողմից իրացնենք։ Կողմ, դեմ, ձեռնպա չկա։ Խնդրեմ Պարոն նախարար, շնորհակալություն, պարոն Քոչարյան, ես նախաբանով բաց հանդես կգամ ու կխնդրեմ մնացած հատվածը շարունակել փակ, որովհետև նյութը պարունակում է գաղտնի, հույժ գաղտնի եւ հատուկ կարեւորության ինֆորմացիա, որը նպատակահարմար չի այս կերպ շարունակել։ Եվ մի բան եմ ավելացնեմ, երբ որ պարոն նախարարը մեզ արդեն ասի, որ գտնում է, որ նիստի այդ պահից պետք է փակվի, լրագրողին կխնդրեմ, որպեսզի բռնումով մոտենան Լեքեն Դալիչը, իսկ մեր գործընկերները, ովքեր ունեն հեռախոսներ, արկղը մեր, որ հրապարակ թերթը շատ խորհրդավոր արկղը, այստեղ խորհրդավոր արկղը գտնվում է այստեղ, բոլոր հեռախոսները խնդրում եմ դնեք արկղի մեջ, որպեսզի հակառակորդները չկարողանան լսեն մեր փակ մասի բովանդակությունը։